Անտիլիասի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մարդաջարի մեջ մատուցվեցավ Սուրբ Զատգվան Հանդիսավոր Պատարագ, Ցերամփ Մեծիդան Գիլիգյոն Նորին Սուրբոզություն դերդեր Արամ Արաչին Գաթոյգոսին։ Սուրբ Պատարագին ընթացքին Նորին Սուրբոզություն դերդեր Արամ Արաչին Գաթոյգոս դվավ իր պատկամը, որու մեջ նշեց թե քրիստոնեական հավատքի աղբյուրը եւ հզորությունը Քրիստոսի հառության մեջ է։ Վեապար Հայրաբեդը հայտնեց թե այսօր Քրիստոսի եւ հայ ժողովրդի հառության օրն է։ Յուրականչյուր հայու համար ապրիլ 24-ը դարբեր իմաստ նգարակիր ու հիշեցում ունի։ Այո, հայ ժողովուրդը ապրեցավ անգամ ևս 1915-ին իր պատմության մեծակույն կողկոտան, երբ այդ օրերու աշխարհի հզորներեն Օսմանյան թուրք կայսրությունը ծրագրած էր մարդկային պատմության քարտեզին վրայեն չնչել հայ ու Հայաստան անունները։ Վեհապար Այրաբեդի իր պատկամի մեջ շեշտեց, որ ապրիլ 24-ը այլևս սուքի օր չէ, որովհետև հայ ժողովուրդի 1.5 միլիոն նահատակները սրբացած են, և այսօր Քրիստոսի հառության հետ միաժամանակ հայ ժողովուրդը գդոնախմբե իր հառությունը։ Վեհապար Այրաբեդը նաև իր պատկամի մեջ ողջունեց ամենայն հայոց կարեկին երկրորդ կաթողիկոսը, Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը և Հայաստանի ժողովուրդը, որոնք հավաքված են Սուրբ Էջմիածնի և Ձիձեռնագաբերդի մեջ, նշելով Քրիստոսի և հայ ժողովուրդի հառությունը։ Վեհապար Հայրաբեդը գոչ ուղեց Հայաստանի, Արցախի և իսպիրս աշխարհի միասնապար շարունակելու ասկային պայքարը, միշտ հավատարիմ մնալով մեր նահատակներու սրբազան գդագին։ Արամ Արաչին Գաթոյգոս անհրաժեշտ համարեց հայ ժողովրդի միասնականության ամրապնդումը, որովհետև անիգա աղբյուր է հայության հզորության։ Այսօր Քրիստոսի հառության օրն է, նաև մեր ժողովրդի հառության օրն է։ Հարկ մեր ժողովուրդին, որ գրծավ քողկոտայով գերդել իր հարությունը, հարկ մեր ժողովուրդին, որ դերզորեն քալեց, սակայն դերզորի մեջ չմնաց, ուրիշներ ուզեցին դերզորի մեջ վերջը տնել հայ ժողովուրդի կյանքին, սակայն այսօր այս ժողովուրդը անգամ ևս ունեցավ իր ազատ անկախ Հայաստանը, իր Ղարաբաղը, այսօր մեր ժողովուրդը գաբրի իր հարությունը։ Պատարագի ավարտին Նորին Սուրբոզություն դերդեր Արամ Արաչին Գաթոյգոս վեհարանի մեջ ընդունեց Սուրբ Զատգվան պատարագին մասնակցած հավատացյալներուն շնորհավորությունները։